Արինով, այսինքն արդարադատություն իրականացվում տարբերակ երկրորդ, այսինքն կոմպոնենտ երկրորդ, արդարադատության օժանդակող եւ կոմպոնենտ երրորդ վնասների փոխհատուցման մեխանիզմ։ Եվրոպայի խորհրդի անդամ երկրներում դատարանին փոխարինող մարմին ստեղծելը կոնվենցիայով է արգելված։ Ինչու՞, որովհետև Եվրոպական կոնվենցիան հստակ սահմանում է, թե արդարադատությունը Եվրոպայի խորհրդի անդամ երկրներում, այսինքն կոնվենցիայով վերացած երկրներում, որ մարմինը պետք է իրականացվի եւ այլն։ Այսինքն դատական իշխանության փոխարինելու առումով ես կարծում եմ դա չի կարող իրարվել, որովհետև կոնվենցիան եվրոպական հստակ եւ սահմանը չէ դրվել։ Ինչ վերաբերում է արդարադատության օժանդակով մարմինների հետ կապված, դա հիմնականում ստեղծվում է այն երկրներում, այ բազմիցս խոսվել է այդ մասին, որ այն երկրներն են, որտեղ ինչ որ համատարած մարդու իրավունքի խախտումներ եւ դրա վերականգնման հնարավորություն ունեցող մեխանիզմները բացակայում են, դա լինում է հիմնականում այն ժամանակ, երբ որ քննություն իրականացնող մարմիններ չկան, կամ այդ մարմինների նկատմամբ վստահություն չկա եւ ստեղծվում են նման հազարժողովներ, ճշմարտության հանձնաժողով կամ այլ անվանում ունեցող հանձնաժողովներ, որոնք փաստահավաք առաքելություն են ստեղծում։ Այսինքն, երկրորդ մոդելի պարագայում էլ ստեղծվում է հանձնաժողովներ, որոնք փաստահավաք առաքելություն են իրականացնում եւ այդ առաքելությունը արդեն դատարանը դրա հիման վրա իրականացնում է արդարադատություն։ Երրորդ մոդելը պայմանավորված է զուտ վնասների փոխհատուցման մեխանիզմների իրականացման եւ անձանց հետ ավելի համատարած աշխատանքով կապված։ Ես չգիտեմ վարչապետի դիտորոշումը կոնկրետ որ ուղղությամբ է պայմանավորված, որ կոնկրետ գնահատականներ կա։ Ամեն դեպքում դատական մարմինների նկատմամբ կան վստահություն, սա ես չի խոսում։ Այն որ դատական մարմինների նկատմամբ կան վստահություն, մենք բոլորս լավ գիտենք եւ ես ինքս բազմիցս խոսել եմ, որ մենք լրջագույն խնդիր ունենք դատական իշխանության եւ արդարադատության եւ արդարադատության որակի ապահովման հետ կապված, ինչը կհանգեցներ հանրության վստահելիության աճին, դա չի քննարկվում։ Այսինքն ես երբեւե չեմ ասում, որ դատական իշխանության նկատմամբ վստահության բարձրացման անհրաժեշտություն չկա, հակառակը դա կա եւ դա օրհասական խնդիր է։ Եվ դա օրհասական խնդիր է եղել 1 տարի առաջ, օրհասական խնդիր է այսօր, մենք հրատապ միջոցներ պետք է ձեռնարկենք։ Այն հանգամանքը, որ այդ անցումային արդարադատություն, եթե ընտրվի դատական իշխանության փոխարինող մոդելը, ես կարծում եմ մենքստեղ մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի հետ ուղղակի խնդիր կունենանք, այսինքն ես չեմ կարծում, որ դա հնարավոր է։ Մենք պետք է կոնվենցիա եւ սահմանադրության շրջանակներում դատական իշխանության բարեփոխման, դատական իշխանության նկատմամբ վստահության եւ արդարադատության որակի բարձրացման ուղղված միջոցներ ձեռնարկենք։ Մնացած կոմպոնենտների մասով անցումային արդարադատության ես չգիտեմ ինչ մոդելը ընտրվելու կամ ինչ մոդել է առաջարկվելու, երբ որ առաջարկները արդեն ավելի առարկայական կլինեն, վստահաբար ես իմ դիրքորոշումը այդ մասին կհայտնեմ։